Ես ուզում եմ երկու հարցի անդրադառնալ։ Առաջինը դա ադրբեջանցիների հավակնություններն են Հայաստանում բնակվելու, իսկ երկրորդը վերաբերում է ընտրություններին։ Նայեք, այս պահի դրությամբ ընտրությունները ավարտվել են, իշխանությունները փաստացի ինչ-որ թվեր են արձանագրել, համարում են, որ իշխանություն ունեն, կառավարություն են կազմելու, ամենայն դեպս դեռ նախորդից շարունակականությունն էլ կա, իրենք այսօր պատասխանություն ունեն Հայաստանի շահերը դեռևս հետապնդելու, պաշտպանելու։ Նայեք, խոսքս իշխանություններին է, ադրբեջանցիների վերադարձի հարցը, եկեք իշխանություն, ընդդիմություն քննարկման, վիճաբանության առարկա դարձնելուց հրաժարվեք, դարձրեք Հայաստան-Ադրբեջան վիճաբանության առարկա, արձագանքեք ադրբեջանցիների խոսույթներին, գործողություններին, Միացյալ Նահանգներում, եվրոպական այլ երկրներում նրանց գործունեությանը։ Սա լուրջ վտանգ է, լուրջ վտանգ է, ասելով, որ այդպիսի հարց չկա, ընդդիմությունը շահարկում է, դա այդպես չէ։ Նույնը ասում էիք Արցախի վերաբերյալ։ Վերջում մենք Արցախը կորցրեցինք։ Ես համոզված եմ, որ վերջում մենք նաև Հայաստանի ամբողջ դեմոգրաֆիկ իրավիճակն ենք փոխելու։ Սա միանգամից չի լինելու, բայց իր սկիզբը հիմա է դրվում։ Եթե մենք սրա դիմացը չարանք հենց այսօր, հետո շատ դժվար է լինելու։ Իշխանությունները գնալու են թրիֆի իրականացման, իշխանությունները դեռ այսպես կոչված անկլավներ են տալու, եւ այդ թափանցումը հենց այդ կետերից է սկսելու։ Ադրբեջանցիների Հայաստան բնակեցման հարցը դա Ադրբեջանի պետական ծրագիր է։ Արդյոք սա մենք չենք տեսնում, արդյոք սա ակնհայտ չի։ Սա ընդդիմություն, իշխանություն հարց չի, սա Հայաստանի ազգային անվտանգության հարց է։ Եթե սրա առաջը մենք չառնենք հիմի, մոտ ապագային, չգիտեմ, թեկուզ եւ տասնամյակ, բայց դա պատմության կտրվածքով ժամանակահատված չի, դա ակնթարթ է։ Մենք տեսնելու ենք, որ Հայաստան պետությունը ինքը արդեն հայկական տարածք չի։ Մենք կարող է մեր մեծամասնությունը մեր հայրենիքում կորցնենք։ Սա լուրջ վտանգ է, սա հանեք ընդդիմություն, իշխանություն այդ ոլորտից եւ սա դարձրեք ձեր արտաքին քաղաքականության ուղղություններից մեկը։ Այս հարցով նաև մի այլ բան ասեմ։ Իշխանությունների հիմնավորումները, որ եթե Արցախի դրոշ չճոճենք կամ չխոսենք, ադրբեջանցիք կհրաժարվեն իրենց վերադարձի այսպես կոչված գաղափարից, ոչ, դա այդպես չէ։ Նախ որ այս երկուսը իրար հետ հավասարեցնելը, դա լրջագույն սխալ էր, որ արվել է Հայաստանի իշխանությունների կողմից։ Նույնացնել ինչ որ սովետական շրջանից 91 թվականից գնացած Հայաստանից ադրբեջանցիների վերադարձը հավասարեցնել ընդամենը մի քանի տարի առաջ ինքնավար մարզ ունեցած սովետական շրջանում 75 տարի, դրանից հետո 30 տարի միջազգային միջնորդությամբ ինքնորոշման բանակցություն վարած տարածքի բնակչությունը չի կարելի հավասարեցնել ադրբեջանցիների սովետական շրջանից գնացած վերադարձի հետ։ Դա կարելի հավասարեցնել նրանց 150 հազարը մեր 300 հազարի հետ, որոնք ապրում էին Ադրբեջանի տարբեր քաղաքներում, Լեռնային Ղարաբաղից, Արցախից դուրս։ Նման հավասարեցում իսկապես չի կարելի անել։ Արցախցիների վերադարձի հարցը դա միջազգային օրենքով ամրագրված է։ Կա Արդարադատության միջազգային դատարանի որոշումը, կա Եվրոխորհրդարանի մի քանի ռեզոլյուցիաներ, կա Շվեյցարիայի խորհրդարանի նախաձեռնությունը, կա Միացյալ Կոնգրեսի 100-ից ավել կոնգրեսականների հայտարարությունը, Մեծ Բրիտանիայի խորհրդարանի պատգամավորների հայտարարությունը, անհատ երկրների գործադիրի մակարդակով արված հայտարարությունները, նրանց վերադարձի իրավունքը չի կարելի նույնիսկ մոտեցնել չասեմ հավասարեցնել ադրբեջանցիների ինչ-որ վերադարձի հարցի հետ։ Բայց նորից վերադառնամ հիմնական հարցին, մի արհամարհեք այս խնդիրը։ Ընդդիմության խփելու համար մի լռեք սրա մասին, խոսեք, սա լուրջ վտանգ է, սա պետական ծրագիր է Ադրբեջանի կողմից։ Մենք կկորցնենք նախ Սյունիքը, հետո կլինի թափանցումը Տիգրանաշենից, Տավուշից դեպի ավելի կենտրոնական շրջաններ, եւ մի օր իրոք մենք մեր աչքը կբացենք, տեսնենք, որ մենք ապրում ենք մի երկրում, որտեղ մենք արդեն մեծամասնություն չենք որպես հայ ժողովուրդ։